Ես Լիլիթ Գրիգորյանն եմ, Չաղոջանի հիմնադիր տնօրենը։ Ամեն ինչ սկսվեց 2022 թվականի դեկտեմբերի 1-ից։ Քանի որ ես ինքս աշխատում եմ եւ բավականին ուշ եի գալիս տուն, ու անընդհատ ինձ տանջում էր այն հարցը, թե ինչ պատրաստեմ, որ արագ լինի, բոլորը կշտանան եւ գոհ լինեն, ու ինձ հանգիստ թողնեն, ու այդպես որոշեցի պատրաստել կիսաֆաբրիկատներ, դա ինձ շատ էր օգնում, եւ այդ միտքը որոշեցի նաեւ ներգրավել բիզնեսի մեջ։ Այս ոլորտը մի քիչ շատ բարդ է մեր ուժեր։ Դեռ մենք մի տարեկան ենք, բայց ես գոհ եմ մեր արդյունքներից։ Գույները ստանում ենք հիմնականում բանջարեղենից, բոլոր հաճախորդներին հուզում այդ հարցը։ Պրոդուկտը օգտագործում ենք թարմ տեղականից, եւ ունենք մսային տարբերակներ, եւ ունենք բանջարեղենային տարբերակներ։ Իշլիկ հյուստաների լայն տեսականի ունենք, թե մսակերների համար, թե բուսակերների համար։ Այն ինչը պատրաստվում է մսից, մենք նույնը պատրաստում ենք բանջարեղենից։ Ես ինքս բուսակեր եմ, եւ ինձ միշտ տանջում էր այն հարցը, թե եթե ես միս չեմ ուտում, ինչով կարող եմ իմ քաղցը հագեցնել։ Միշտ առիթներին, որ տեղ էինք գնում, տեսնում էի իշլիկ հյուստաներ, ու ես միշտ ասում եմ, ես պետք է այնպիսի իշլիկ հյուստաներ պատրաստեմ, որ նաև ուտեն բուսակերները։ Ես պատրաստում եմ տնական, իմ համար առաջնայինը դա է։ Ինչ պատրաստում ենք մենք, ուտում ենք նաև մենք։ Այդ էլ է տենց։ Ուզում էի այնպես մտնել շուկա, քանի որ շուկան շատ բազմազան է, որ տարբերվեի բոլորից։ Եվ ամուսինս ինձ միշտ տանը ասում էր, Չաղոջան, Չաղոջան։ Գողացա այդ միտքը իրանից եւ որոշեցի բիզնեսի անունը դնել Չաղո ջան։ Այդպես կարծում եմ, միայն անունով արդեն տարբերվում ենք։ Չնայած սկզբում շատ դժվարությունների հանդիպեցի կյանքում, բայց որոշեցի, որ պետքա գնալ առաջ։ Ամենակարևորը դու պետքա սիրես քո աշխատանքը, պետքա չհիասթափվես խոչընդոտներից, դժվարություններից ու գնաս առաջ։ Պետքա ունենաս նպատակ։ Ինչի համար ես անում, ինչ կետի համար ես անում, ուր ես հասնելու։ Սա մեր պասային պիլմենիներն է, ինչպես արդեն ասեցի, գույները ստանում ենք բանջարեղենից 5 տեսակի միջուկներով։ Սա մեր բանջարեղենային իշլիներն են, իրանք շատ համեղ են, հիմա կարող ենք և տապակել, և խաշել ջրում, առաջ միայն տապակում ենք։ Սա մանկական նագետներն է, միայն հավի թարմ կրծքամսով ենք պատրաստում, երեխաները շատ են հավանում այս մարդուկների տարբերակը ու շատ պատվիրում են ծնողները։ Սա մեր իշլիկ հյուստաներն է։ Ես Չաղոջանին վերաբերում եմ, նա իմ երեխան է, իմ փոքրիկ աղջիկն է, քանի որ ես աղջիկ չունեմ։ Ես շատ եմ սիրում, չգիտեմ, աղամ եգիպտացոր եմ ոլոր և սնկով։ Ահա, 10 հատ սնկով, 10 հատ ոսկով, ավելուկով 5 հատ, հա։ Իմ SMM մասնագետը Աննան ինձ ուղարկեց հղում, որ ին ձեռներեցներ ծրագիր կա, որին կարելի է մասնակցել։ Անկեղծ որ ասեմ, սկզբից չհավատացի ոչ մի բան, ուղղակի ասի լա, որ ուղարկելա փորձան։ Ու շատ ոգևորվեցի, որ ինձ զանգահարեցին եւ ասացին, որ դու կանցել եք։ Ինչ տվեց ին ձեռներեցներ ծրագիրը։ Ինձ տվեց բավականին գիտելիքներ բիզնեսի հետ, լայն շրջապատ։ Ես շատ գոհ եմ այդ կուրսերից, դասընթացներից եւ շատ շնորհակալ եմ իրենց այն գիտելիքի համար, որ փոխանցել են ինձ։ Ի դեպ ասեմ, որ ՀԲԸՄ-ի դասընթացները մեր կանանց հնարավորություն են տալիս ճիշտ գրագետ բիզնես վարել։ Մնաց ես իշքան հաճախորդ բաց։